Ինչպես գիտենք, քաղաքում արդեն երկար ժամանակ է ինչ տարվում են գազոնապատման աշխատանքներ քաղաքի արտաքին տեսքը գեղեցկացնելու նպատակով։ Ահա այսօր այդ աշխատանքները հասցվեցին ավարտին։ Կոմունալ ծառայության կողմից այժմ տարվում են վեշնական մաքրման աշխատանքներ, որպեսզի լիովին գործը հասցնեն իր ավարտին։ Ներկա պահին ինչպիսի աշխատանքներ եք տանում։ Գազոնները կբան Մաքրի, փոսքին, բազենիկը։ Մայթերնի մաքրինքը։ Այսինքն գազոնապատման աշխատանքները արդեն ավարտին եք հասած։ Հա։ Ավարտված է։ Մնացել է մաքրման աշխատանքները։ Մաքրման, հա, այո։ Ինչպես է ընթանում։ Լավ է։ Երբ կվերջացնեք մոտավորապես։ Ժամ ու կես հետո։ Yok aslında. Hayır bak.